Հորդորը մե որ վերևից գներ սահմանեն ապրանքի համար։ Ընդհանուր արմամբ։ Ընդհանուր արմամբ վերաբերվում գյուղացիներ այնպես ինչ որ առաջն էին վերաբերում այն ժամանակներում։ Օգնեն ամեն ինչ ոժանդակ են որ գյուղացին ոդկի կան չգաստե թանկ նստի չորանա գնատու ու բան չտանի տու։ Իմ ասածը դա է։ Ինակ մեղ չունեն վերևն ամեղ։ Այն գրփող բորերը որ նստած են։ Որ ջուրը կտրել են։ Բայց չէ, վիշապի նման ջրերը կտրում են, ես գիտեմ։ Ես գյուղը վերև մեղել եմ, գիտեմ ինչա կատարվում։ Ամեն տեղը նույն բողոքն այն գյուղերը մի երկու հատ երիտասարդ է մնացել ջրի պատճառով։ Գները նորմալ սովորականի պես։ Հավանական ավել լավ գյուղացու նոքուտ տալ, որովհետև անիտանջ մարդ մարդիկ են, հողը հետ չարչարվում են։ Եթե գյուղացին բերի արտադրի, շատ արտադրի, կարան վաճառողները շատ լինեն, մեզ համար էլ հեշտ կլի, որ քաղաքի բնակիչները գյուղի հետ կապ չունենք, այսինքն հողամաս չունենք, որ հողամաս ունենանք, մենք էլ եկի վիճակի մշակելու, որ չունենք, չենք մշակում։ Համնեն դեպս այժմ չի։ Սկար հասարակ գյուղացին կարողանում է եկամուտ ապահովել։ Եկամուտը ժողովրդին կապահովի այսօրվա վիճակով սա բուսականությունը չորանում է, ջուր չլելու պատճառով, մի փոքր մենք բերում ենք ինքնարժեքը բարձրանում է, թանկացմեք, ձեր ժողովրդը քաղաքացի դժգոհում է։ Եղածից դժգոհում է։ Ես այսօր եսի վաճառում եմ ընդունենք 150-200 դրամ, ասում ինչի այժմ չես այդ ջուրն արտադրել։ Այ ինգեր արեք ջուր ապահովեք, այժմ արտադրենք, այժմ վաճառենք։ Ոչ մի գյուղացել ի վիճակի չի։ Բերքեր ասեն նորմալ ձևով։ Որտեղ շարժը չկա, ժողովրդը քիչ է։ Իտոգոմ ընկանակությունը չի ծախում, ինչ որ մենք ենք սпасում։ Արտադրանքի փոքր շուկայում ինչպես է։ Ինչպես է։ Տեղալ չկա, փոքրատեղներես հարմարությունները էս է, կանգնելու տեղալ չկա էս է։ Ահա վարկեր շատ շատ են։ Աու։ Եթե գյուղացես ուրեմն անպայման վարկ պետք է ունենաս։ Առանց դրա 7 միլիոն։ Վագի էստե գյուղացին չի կարողանում ընկանակությամբ ապրանք վաճառի իրացնի, ինչքան որ ինքը արտադրում է։ Եթե չլինի հիմա Ռուսաստանը, Մոսկվան, օրինակ էս դեղցը կամ սալորը, սև սալորը հիմնականում գնում է Մոսկվա գյուղից։ Մեքենաների տեղ չկա։ Այսօր ապահով տաքսիներն այն ձև են կանգնում, գոնե շաբաթ կիրակի օրերը թույլ տան մեքենաներն ազատ կանգնելու։ Ընդհանուր առմամբ բաց չի, գոյենք։ Այն շուկայում էլ տեղ չկա։ Ընդեղ ուրիշ սանիտարական վիճակներ այն չի, հեռու։ Չի, այն չի, որը ժողովուրդը պետք է բավականություն ստանա։ Այստեղ ոչինչ համարա։ Մենակ էս տաքսիների հարցը լուծեք, որ մեքենաները տեղ չկա կանգնել։ Դե ջերի պրոբլեմա, ջուր չկա, հույսը աշնանա ցան պետք է անեն, բարունգ են ցանը, հիմա պետք է բերք հավականեն, ջուր չկա, չորանում է, պետք է ջուրը տան։